Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, նախագծի նպատակը թերևս հասկանալի է, բայց կիրառվող միջոցները խնդրահարույցեն և շատ ու շատ հարցեր առաջացնող։ Սկսենք հենց առաջին ամենամտահոգիչից, ինչու է պետք պահպանել քաղաքացիների հեռախոսազանգերը, թե ով ում հետ է խոսել և երբ։ Եթե մենք ուզում ենք ընդամենը նրա շփման, ֆիզիկապես շփման շրջանակը պարզել, դրա համար ուղղակի պետք է նրա դիրքը և այդ դիրքը համեմատել այլ մարդկանց դիրքերի հետ, եթե մենք պատրաստվում ենք բոլորի դիրքերը ունենալ։ Որևէ կերպ մարդկանց զանգերը չեն նպաստելու, պարզելու համար, թե այդ մարդիկ, որովհետև զանգը դեռ չի նշանակում ֆիզիկական շփում, և հակառակը ֆիզիկական շփումը դեռ չի նշանակում, որ ինչ-որ մեկը զանգել է ինչ-որ մեկին։ Խնդիրը շատ մեծ խնդիր է, տվյալների երկրորդ հոդվածի 7-րդ կետը, որտեղ ասվում է, ապանձնավորված տվյալները պետք է պահվեն վիճակագրական տվյալները պահպանելու և օգտագործելու համար։ Հարգելիներս, ցանկացած պարագայում այս տվյալները ի սկզբանե պահվելու են ապանձնավորված, այսինքն SIM card այսինչ ID-ով եղել է SSS դիրքերում, զանգել է SSS SIM card-երին այսինչ ID-ներով։ Այդ ID-ներով մի անշանակ հնարավոր է վերականգնել, թե ով է եղել այդ մարդը, ովքեր են եղել այդ անձիկ։ Այսինքն ցանկացած պարագայում, եթե մենք այս տվյալները պահում ենք, մենք դրանք կարող ենք վերականգնել միշտ, թե ովքեր են եղել այս մարդիկ, ուր են գնացել, ում հետ են խոսել, երբ են խոսել, և հետագայում օգտագործելու համար որևէ կերպ չենք նշում ինչի համար։ Չկա նաև որևէ սահմանափակում, թե կոնկրետ այն հիմնարկությունը, որը պետք է զբաղվի սրանով, ինչ տեխնիկական և հատկապես տեղեկատվական անվտանգության մեթոդներ պետք է կիրառի։ Մենք գործ ունենք շատ լուրջ մարդկանց տվյալների մոտավորապես այսպես տոտալ վերահսկողության գործիքների հետ տվյալ պարագայում, բայց չունենք որևէ վերահսկողության մեխանիզմներ, թե այն մարդիկ, ովքեր պահելու են այս տվյալները, ինչ ստանդարտների պիտի համապատասխանեն, ինչ ստանդարտներ պիտի ունենան, որպեսզի մենք նրանց թույլ տանք պահպանել այս տվյալները, և չկա մարմին, ով վերահսկելու է այս ամբողջ գործընթացը։ Շատ մտահոգիչ է նախագիծը, և պետք է մտածենք այս ամեն ինչը շտկելու ուղղությամբ։